Ինչպես մեծերն են ասում, աչքներդ լույս լինի։ Ստեփանակերտի Մաշտոցի 7-ի փոքրիկ հասցեատերեր։ Դուք նույնպես մանկական խաղահրավարակ ունեցաք։ Սկսենք ամենասկզբից, բարեկամներ։ Վարմանի հասարակական կազմակերպությունը տարիներ առաջ նախաձեռնել է մայրաքաղաքի երիտասարդների ակտիվ հանգստի կազմակերպումը, ստեղծելով Ստենդալ ակումբը և 3-6 տարեկան փոքրիկների ուսուցումը, բացելով մանկապարտեզ, որտեղ դաստիարակվում են 40-ից ավելի երեխաներ։ Ի դեպ, նախադպրոցական կրթօջախը այս օրերին սկսել է նոր ուսումնական տարվա ընդունելությունը։ Համեցեք։ Մեր մոտ ուսանվում է հայերեն, նախ եւ առաջ, հետո անգլերեն, մաթեմատիկա, ռուսաց լեզու։ Պարմանի երիտասարդ ղեկավարները տեսան, որ այս շենքի երեխաները, որտեղ իրենց կազմակերպությունն է տեղակայված, շատ տխուր են անցկացնում առօրյան։ Մինչև հիմա տանն էի խաղում, իսկ հիմա դրսում մաքուրոթի մեջ կխաղամ։ Եվ այսպես, մաքուրոթում և արևառատ բակում կառուցվեց այս խաղահրապարակ։ Տեղադրվեցին կարուսելներ, նստարաններ, այդ առիթով շնորհավորելու եկան սիրված մուլտհերոսներ, հյուրեր ոչ միայն Ստեփանակերտից, այլ նաև արտասահմանից։ Նախաձեռնողները հոգացել էին նաև պաղպաղակի մասին, ուրիշ էլ ինչ է պետք երեխաներին, շնորհակալ են և մեծերը, և փոքրերը։ Կարուսելները, որ դրել են, երեխաները շատ են ուրախացել, համարյա արդեն էս զբոսայգի էլի ասենք, դուրս չեն գալիս երեխաները այստեղից, մենք էլ ենք մեծերով իջնում, նստում, նստարաններին, շատ հաճելի է, շատ լավ է։ Լավ է, որ մեծերը մտածում են մեր մասին և այսպիսի խաղահրապարակներ են սարքում։ Ես ուզում եմ, որ այն երեխաները, որ չունեն այսպիսի հրապարակ, ունենան շնորհակալություն մեր մանկությունը գեղեցկացնելու համար։ Մի հատ ինձ տեսարան տեսա, մամաները պարկած էին խոտերի վրա երեխաների հետ և ամեն երեխան ելույթ էր ունենում, ուղղակի դուրս էին գալիս, պարում էին, երգում էին, արտասանում են ոտանավորներ, երգում էին արցախյան երգեր։ Մի անենց հրաշք էր, որտև Մոսկվայում Կիևում այդպես չեն, iPod-ներ, տարբեր խաղեր, կոմպյուտերներ և մեծ տպավորություն թողեցին վրա։ Բարի փերին, այս անգամ Մոսկվայում բնակվող 60-ի քով ապրող Նարինե Դավթյանն։ Հենց այդ օրն էլ բոլորի ներկայությամբ նա խոստացավ, որ երեխաների ամեն մի ցանկություն իրականություն է դառնալու, եթե իհարկե նրանք էլ հետևեն իր խորհուրդներին։ Ինչ խոսք, լավ պայման է։ Սիրելի փոքրիկներ, շատ մենք բոլորը շատ սիրում ենք մեր հայրենիքը, մեր Արցախը։ Դուք էլ սիրեք, մաքուր պահեք մեր երկիրը, ամեն ինչ արեք, լավ սովորեք, լսեք ձեր ծնողներին, ամենա լավ մաղթանքներս, առողջ լինեք, մարզանքներով զբաղվեք, ձեր առողջությամբ զբաղվեք, որպին դու առողջ մեծանաք և պահեք մեր երկիրը։ Մենք բոլորս հիանում ենք Արցախով, Ղարաբաղով ու ցանկանում են փոքրիկներ, որ դուք մեծանաք ու շատ ծաղկացնեք, ավելի և ավելի ծաղկացնեք մեր երկիրը։ Եվ վերջում մի փոքրիկ վիճակագրական փաստ։ Պատերազմից հետո Ստեփանակերտում առաջին մանկական խաղահրապարակը կառուցվեց 2002 թվականին Ղարաբաղ Տելեկոմ ընկերության կողմից։ Հետագայում բարերարների նախաձեռնությանը միացավ մեր պետությունը և սկսվեց գործընթաց, կառուցում էին մեկ-մեկը, մեկ մյուսը։ Ստեփանակերտի քաղաքապետարանից տեղեկացանք, որ այս տարի քաղաքի տարբեր թաղամասերում կառուցվելու են 30-ից ավելի մանկական խաղահրապարակներ։ Շինարարությունն ընթացքի մեջ է, այնպես որ մենք շուտով շատ-շատերին շնորհավորելու առիթ կունենանք։